իրավիճակներ, կոնկրետ օրինակներ։ Հակառակ դեպքում ընդհանրական դատողությունների համատեքստում կարող ենք շատ տարբեր դրական ասպեկտներով ներկայացնել իրավիճակը։ Ուրեմն տեղի ունեցել ճչացող անարդարություն, խոսքը Հայաստանի Հանրապետության քաղաքացի Վահագն Աբգարյանին ապօրինի կալանավորելու և նրան ապօրինի կալանքի տակ պահելու մասին է։ Ուրեմն ես նախապատմությունը շատ կարճ ներկայացնեմ։ Վահագն Աբգարյանը Լոռու մարզի ընդհանուր իրավաբանության դատարանի վարույթում գտնվող քրեական գործով համաստանյալ է, մեղադրվում է մի շարք հոդվածներով քրեական օրենսգրքի, որը այս մեր այսօրվա խնդրի համատեքստում էական կամ կարող ենք ասել որևէ նշանակություն չունի, որտեղ նախ կա անմեղության կանխավարկած, նա դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով դատապարտված չի, և մեծ հիմքեր ունենք ասելու, որ այդ մեղադրանքները չեն հաստատվելու, բայց նորից եմ կրկնում, խոսքը դրա մասին չէ։ Նա այդ գործով գտնվել է նախնական կալանքի տակ մինչև սույն թվականի ապրիլի 1-ը։ Ապրիլի 1-ին իր գործը քննող դատարանը, քննարկելով Վահագն Աբգարյանի պաշտպանի միջնորդությունը, կալանավորումը փոխարինել է գրավով։ Նշեմ, որ այդ ժամանակ, երբ որ ապրիլի 1-ին այդ որոշումը կայացրել է դատարանը, քրեական դատավարության օրենսդրությանը համապատասխան գրավը հանդիսանում էր այլընտրանքային խափանման միջոց, այսինքն կալանքը փոխարինվում էր գրավով, և այդ գրավի գումարը մուծվելու դեպքում անձը համապատասխանաբար հայտնվում էր ազատության մեջ, ինչը և տեղի ունեցավ։ Դատարանի նշանակած գրավի գումարը մուծվելուց հետո Վահագն Աբգարյանը ազատ արձակվեց, որից հետո դատախազը և դուժողի իրավահաջորդի ներկայացուցիչները բողոքարկեցին այդ որոշումը։ Վերաքննիչ քրեական դատարանը, իդեմս դատավոր Արմեն Բեկտաշյանի, սույն թվականի մայիսի 21-ին կայացրեց որոշում, որով բեկանեց այդ կալանավորումը գրավով փոխարինելու վերաբերյալ Լոռու մարզի դատարանի որոշումը, և գրավի կիրառումը նրա նկատմամբ ճանաչեց անթույլատրելի։ Դատական նիստերի դալիճում, ինչը շատ կարևոր է, դատարանը կարգադրություն չարձակեց, որպեսզի Վահագն Աբգարյանին տեղում դատական նիստերի դալիճում կալանավորեն։ Վահագն Աբգարյանը դուրս եկավ և շարունակեց գտնվել ազատության մեջ։ Ինչով է դա պայմանավորված։ Պետք է կալանավորվեր։ Ոչ, և բացատրեմ թե ինչու։ Ուրեմն ապրիլի 1-ին, ինչպես նշեցի, գրավը, երբ հանդիսանում էր այլընտրանքային խափանման միջոց, այն ժամանակվա օրենսդրությամբ, նա ազատ արձակվեց, ուրեմն ապրիլի 14-ին տեղի ունեցավ քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություն, գրավը այլևս դադարեց լինել այլընտրանքային խափանման միջոց, որպես ինքնուրույն խափանման միջոց սահմանվեց այդ փոփոխությամբ, և իրավունք տրվեց, որպեսզի այդ գրավը նշանակի քրեական վարույթն իրականացնող մարմինը, քննիչը, դատախազը, այսինքն նրանք պետք է քննարկեն գրավ նշանակել չնշանակելու հարցը, որից հետո արդեն համապատասխանաբար, եթե գտնում են, որ ստորագրությունը, երաշխավորությունը, գրավը կիրառելի չէ, նոր դիմում են դատարան, որպեսզի կալանավորումը որպես խափանման միջոց կիրառեն, և դատարանը այլևս իրավասու չէ կալանավորումը փոխարինել գրավով։ Եվ գոյություն ունի քրեական դատավարության օրենսգրքի 4-րդ հոդված, որի առաջին մասը իմպերատիվ կարգով հստակ սահմանում է, որ քրեական դատավարությունը տարվում է այն օրենսդրությանը համապատասխան, որը գործում է տվյալ պահին դատարանում գործը քննելիս, այսինքն վերաքննիչ դատարանում գործը քննելիս, այլևս այլընտրանքային խափանման միջոցի ինստիտուտը չէր գործում։ Դա էր պատճառը, որ դատարանը այլևս իրավասու չէր կալանավորման մասին հետադարձ ուշ տալ քրեադատավարական օրենքին, այսինքն քրեադատավարական օրենքին հետադարձ ուշ տալը արգելված է։ Անգամ այդ 4-րդ հոդվածի 2-րդ մասը սահմանում է, որ եթե մի դեպք կա, որ կարող է հետադարձ ուշ տրվել, եթե հետագայում ընդունված օրենքը
բարենպաստ չէ մեղադրյալի, կասկածյալի կամ անվստահելի համար։ Սա մեր դեպքը չէ, մեր դեպքը այն է, որ այլևս գրավը, ինչպես նշեցի, այլընտրանքային խափանմամիջոց չէ։ Ինչ է դրանից հետևում, որ Վահագն Աբգարյանը այդ պահից համարվում էր արդեն խափանմամիջոց չունեցող անվստահել։ Ու մեզ համար ամեն ինչ պարզ էր, սակայն տուժողի իրավահաջորդի ներկայացուցիչները դրանից միթե երկու օր անց սկսեցին ելույթներ ունենալ, հայտարարություններ անել, հարցազրույցներ տալ, դե իրենց սուբյեկտիվ իրավունքն էին իրականացնում, կարծիք էին հայտնում, որ քանի որ վերաքննիչ դատարանը բեկանեց այլընտրանքային խափանման միջոցը գրավը, ուստի վերադառնում է նախկին կարգավիճակը, Վահագն Աբգարյանը պետք է կալանավորվի։ Այսինքն ինչ որ ձևով այդ մարդուն պետք էր պահել ընդհանրապես։ Ուրեմն ես նշեմ, որ վերաքննիչ դատարանում դատական նիստի ժամանակ տուժողի իրավահաջորդի ներկայացուցիչ Երվանդ Վարոսյանը, երբ որ առարկություններն էր իր ներկայացնում իր դիրքորոշումների կապակցությամբ, մի այսպիսի ռետորական թե լիրիկական ձևում արեց, որ երբ որ այդ գործով դուժողը, ով որ սպանվել էր, որը իրենց նախկին վստահորդն է եղել, ինքը եվրոպական դատարանում գործ կրած դիմողներից է եղել, Փիրուզյան ազգանունով, Կամու Փիրուզյանը, երբ որ իրեն գնացել էին թաղման արարողությանը մասնակցելու, այդ Կամու Փիրուզյանի երեխան խնդրեց, որպեսզի մենք երթվենք, որ բոլոր մեղավորներին կենթարկենք պատասխանատվության, մենք էլ երթվեցինք։ Դե ինչու ես դա հիշատակեցի, պարզվում է, որ այդ երթումը իրեն շրջանակներից տարածվել, նաև ներթափանցվել է պետական համակարգի մի շարք մարմիններ, կա կոնկրետ անձանց խումբ, ովքեր կապված են ընկերական, բարեկամական կամ չգիտեմ այլ իրավունք է, յուրաքանչյուր ոք, այդ թվում նաև իրավաբան իրավունք ունի իր կարծիքը հայտնելու, բայց երբ որ այդ կարծիքը սկսեց իրացվել դատախազության, ոստիկանության և քրեակատարողական մարմինների խողովակներով, դա սկսեց արդեն մարմնավորվել դառնալ իրականություն, պատկերացրեք, դա դարձավ շատ մտահոգիչ, վտանգավոր է, որովհետև արդեն հիմքեր ունենք ասելու, որի դեմս այդ խմբավորման գործում է ինչ-որ մի մաֆիայի նման կառույց, ովքեր ռուսերեն խոսքը կապված են Կրուգավայա պարուկա հասկացողությամբ, այսինքն մեկը մյուսին հովանավորելով, մեկը մյուսի կարծիքը իրացնելով և այլն։ Ինչ տեղի ունեցավ գլխավոր դատախազության դատախազներից, որը իդեպ որևէ առնչություն չունի այս գործի հետ, պարոն Սողոմոնյանն այդ հարցին դեռ կանրադառնա իր ելույթում, ուրեմն գրություն է ուղարկում հանձնարարություն ոստիկանության մարմիններին, որ այնքանով որքանով վերաքննիչ դատարանի որոշումը, իդեպ ասեմ, դա մենք Վճռաբեկ դատարան բողոքարկեցինք, որ էական չէ, քանի որ այդ որոշումը այդ առումով ենթակա չէ կատարման, ուղարկում է հանձնարարություն, որպեսզի Վահագն Աբգարյանին հայտնաբերեն և տանեն քրեակատարողական հիմնարկ համապատասխան։ Ուրեմն ոստիկանության աշխատակիցների կողմից ինչ-որ զանգեր, բաներ լինում են, հետաքրքրվում են Վահագն Աբգարյանով, մենք իրենց բոլորին հստակ պատասխանում ենք, որ դուք ինչ գործ ունեք, բա դատախազից ստացել են գրություն։ Մի խոսքով այդ իրավիճակը, թե ոստիկան հասկացությունը այսօր մեր Հայաստանում այնպիսին է, որ նրանց բացատրել լուրջ իրավաբանական խնդիրներ զուր զբաղմունք է։ Այսինքն եթե կա դատախազի գրությունը, արդեն ինչ-որ բան բացատրել է, դառնում է առավել ևս ոստիկանի գիտակցության տեր մարդուն, այսօր Հայաստանի Հանրապետությունում շատ ցավալի բան է, բայց անգամ էլեմենտար իրավաբանական հասկացություններ բացատրելը, դա ծյուրին չէ, եթե ոչ անհնար։ Այնուամենայնիվ, սույն թվականի հունիսի 30-ին Վահագն Աբգարյանը որպես ազատ քաղաքացի Երևան քաղաքում հի սրճարաններից մեկում նստած է լինում բարեկամ ընկերների հետ, ուրեմն
կազմակերպվում է մի այնպիսի օպերացիա, որը որ մենք սերիալներում ենք տեսել, Մարինան բնութագրեց, որ եղել է մարդու առևանգում։ Հատուկ ջոկատայինների ներգրավման տանում են, բռնում, բնականաբար ձեռնաշխտաները հագցնում, տանում են Երևան քաղաքի վարչություն, ոստիկանության։ Դե մինչև մենք արդեն տեղեկանում ենք, պարզում ենք վայրը, գնում ենք ոստիկանության այդ վարչություն, այդտեղ հերթապահից բնականաբար պիտի սկսենք, հերթապահին հարցնում ենք Վահագն Աբգարյանը, այսինքն ոչ թե հարցնում ենք, ասում ենք մեր տեղեկություններով այստեղ է, խնդրում ենք պարզել, մենք իր փաստաբաններն ենք և ուզում ենք իրեն տեսնել։ Ձեզ արգելում են։ Կապ է հաստատում, գիտեք, արգելելը գիտեն, որ չեն կարողանում արգելել, բայց իրենք ունեն տարիներ շարունակ ձևավորված իր հնարքները, բայց մոռանում են մի բան, որ մենք այդ հնարքները արդեն շատ վաղուց սովորել ենք և գիտենք, հինգ մատի պես գիտենք, թե բա գիտեք, իրեն տեղափոխել են Վանաձոր քրեակատարողական հիմնարկ, ասում ենք պարոն Սողոմոնյանի հետ, Տիկին Պողոսյանն էլ մեզ հետ ներկա, ասում ենք, դե այդ դեպքում խնդրում եմ կապ հաստատել այդ պատասխանատու պաշտոնատար անձի հետ ձեր, ով որ այդ ամբողջ գործողությունները ղեկավարել է, որպեսզի մեզ ընդունի և հիմնավորի, ներկայացնի այդ ազատությունից զրկելու հիմքերը, առավել ևս Վանաձոր քրեակատարողական հիմնակ տեղափոխելու հիմքը։ Սպասեք, սպասում ենք հարասարակ ձայն բարբարո հանապատի, որևէ տեղեկություն չունենք, գիտնայց արդեն երբ որ սկսեցինք անլուրջ անհանգստանալ, զանգարեցինք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, այդտեղի աշխատակիցը մեզ հետ կապ հաստատեց, իրավիճակը ներկայացնելուց հետո ասեց, պարզ է ամեն ինչ, ես կճշտեմ, այդտեղ է, այդտեղ չի կամ այդ տեղափոխել են ինչ հիմքով, ուրեմն մոտ մի 15 րոպե հետո, երբ որ արդեն սկսեցին միպից հետաքրքրվել այդ իրավիճակով, ուրեմն քաղաքային վարչության դռները բացվում են, մի քանի ոստիկաններ, այսպես կալմեջ արած, բարեզբուն իմաստով, Վահագն Աբգարյանի, մեկը գլխից անգամ բռնած, մյուսները կողքից շրջապատած, որպես հնարավոր չլինի մոտենալ իրեն, ուղեկցում են ուղիղ առաջ, արդեն ավտոմեքենաներ են կանգնել երեք հատ, ուրեմն մոտենում ենք, փորձում ենք, ասում ենք, մենք մի փաստաբաններն ենք, կանգ առեք, ես ինչ եք անում, ուզում ենք մեր պաշտպանյալի հետ մի երկու բառ փոխանակենք, բացարձակ համարելով տանում են, նստեցնում են այդ դիմացի ավտոմեքենան և տանում անորոշ ուղությամբ։ Դե, ըստ բանավոր տեղեկության, Վանաձոր քրեակատարողական հիմնակ, բայց որի պաշտոնական հաստատումը մենք չունենք, դե ինչ պիտի մենք անենք, ունենք իրավիճակ, որ մեր վստահորդը, պաշտպանյալը ապօրինի ազատազրկված է, որովհետև 30-ից առայժմ դուք ձեր պաշտպանյալին չեք կարողացել տեսնել։ Հիմա կհասնեմ այդ պահին էլ, ես ժամանակագրական հաջորդականությամբ եմ ներկայացնում, նույն օրը հաշվի առնելով, որ կա սահմանադրե իրավական հստակ երաշխիք, այն է սահմանադրության 27-րդ հոդվածի 5-րդ մասը, որը յուրաքանչյուր անձի իրավունք է վերապահում, անբեկանելի իրավունքի մասին է խոսքը, վիճարկել իր ազատությունից զրկման իրավաչափություն, ազատությունից զրկման գլոբալ իմաստով, անկախ նրանից, թե ինչ-որ մի հիմքով է զրկվել, թե առանց որևէ հիմքի։ Դա ներկայացվում է համապատասխան դատարան, և քանի որ ազատությունից անձը տվյալ դեպքում զրկվել էր Երևան քաղաքում, ներկայացնում ենք Երևան քաղաքի դատարան, ողոք, նույն օրը երեկոյան 22:50 րոպեին տանում ենք դատարան, մուտք ենք անում, որ առանց որևէ հիմքի սահմանադրությամբ կամ օրենքով նա սահմանված որևէ հիմքի նա ազատազրկվել է, դա պիտի դատարանը սեղմ ժամկետում քննարկեր։ Շատ դեպքեր ենք ունեցել ենք, երբ որ անձը ձերբակալվել է, դե ձերբակալումը դա ազատությունից զրկելու օրինական հիմք է, այսինքն օրենքով նախատեսված հիմք։ Այդ դեպքերում պարոն Սողոմոնյանի հետ մուտք անելուց հետո շատ դեպքերում մի 2-3 ժամից զանգել են, գիշերվա անգամ ժամը 2-3-ին ասել են, եկեք դատավորը գործը պիտի քննի ձեր բողոքը։ Սպասում ենք մյուս օրը ամբողջ օրը գրեթե,
որևէ տեղեկություն չկա, ընդամենը ճշտում ենք, որ գործը այդ բողոքը գտնվում է դատավոր Դավիթ Հարությունյանի մոտ։ Փորձում ենք ճշտել բողոքը, երբ պիտի քննության առնվի, այդպես մինչև երեկոյան մոտ զանգում է օգնականը, ասում, որ եկեք որոշում ունենք ձեզ տրամադրելու։ Գնում ենք ինչ որոշում, որ բողոքը վերադարձվում է, քանի որ մենք չենք ներկայացել ձերբակալման արձանագրություն։ Ստանում ենք լրացուցիչ, միատել ենք պատրաստում հիմնավորումներով, ասում ենք, դե երևի չեն պատկերացրել իրավիճակը, ծանրաբեռնված ռեժիմով է դատարանը աշխատում, հազար ու մի բան։ Նշում ենք հարգելի պարոն դատավոր, մենք հստակ նշել ենք, որ անձը չի ձերբակալվել, նա առանց որևէ սահմանադրությամբ նախատեսված հիմքի ազատությունից կամայականորեն զրկվել է, ձերբակալման մասին չէ խոսքը, դուք իրավունք չունեք այս հարցը մեր բողոքը քննարկել ձերբակալման վիճակման համատեքստում։ Ներկայացնում ենք բազմաթիվ հիմնավորումներ, այդ թվում նաև այն մասին, որ Հայաստանը ունի միջազգային պարտավորություններ, թե եվրոպական կոնվենցիայով ստանձնած, թե դեռևս 1993 թվականին վավերացված քաղաքացիական և քաղաքական իրավունքների մասին միջազգային դաշնագրի շրջանակներում, որը ի դեպ նույն սպեկտրն է իրավունքների պաշտպանում, ինչ որ եվրոպական կոնվենցիան։ Նշում ենք, դրա 9-րդ հոդվածի 4-րդ կետը յուրաքանչյուր ազատազրկված անձի իրավունք է վերապահում, երաշխավորում, որպեսզի նա իր ազատությանույց զրկման իրավաչափությունը կարողանա շատ կրճատ սեղմ ժամկետում դատարանում վիճարկելու, և որպես այդ դատարանը իրավասություն ունենա պարտավոր է այդ բողոքի վերաբերյալ անհապաղ որոշում կայացնել, ճիշտ է, եթե չէ, ուրեմն անհապաղ ազատ արձակել, և անկախ նրանից, թե ազատազրկումը ինչի հիման վրա է, անգամ հոգեբուժարանում տեղավորելու դեպքերի վրա է տարածվում, էքստրադիցիայի համար ազատազրկելու վրա է տարածվում, էլ ինչ մնաց, որ առանց որևէ հիմքի։ Դատավորը նույն իր այդ պատճառաբանություններով, որի իբր մենք իրեն չենք լսել, դեռ այդպիսի մի տեսակ չխայնացած բաներով, ձևակերպումներով, դե որ դուք այդ սխալը չշտկեցիք, ձերբակալման արձանագրություն չներկայացեցիք, ուրեմն ձեր բողոքը թողնում եմ առանց քննության։ Ու վերցնում ենք, և այդ ընթացքում արդեն սկսում ենք կապ հաստատել Վանաձոր քրեակատարողական հիմնարկի հետ ամսի 2-ից հետո, հուլիսի։ Այնտեղից ստանում ենք հիմքերը, թե ինչի հիման վրա են մեր պաշտպանյալին տարել, և այսօր ինքը գտնվում է Վանաձոր քրեակատարողական հիմնարկում։ Այ հիմա այդ ճչացող անարդարությունը առարկայական կտեսնեք ինչումն է։ Ուրեմն այդ, որ ասեցի, այդ մասկի շոուն, որ կատարում են և քաղաքի կենտրոնից մարդուն տանում են քրեական վարչություն, այսինքն Երևան քաղաքի վարչություն, բերման ենթարկելու արձանագրության մեջ սևը սպիտակով գրված է «դատաքննությունից խուսափելու կասկածանքով»։ Ա, բայց ինքը երբևիցե չի խուսափել։ Երբևէ։ Տեսեք, անգամ եթե ինքը դատաքննությունից խուսափել է, դա իրենց ինչ գործն է։ Ուրեմն կա գործը քննող դատավոր, եթե խափանման միջոց չունի, փող կիրառում է խափանման միջոց կամ փոխում է խափանման միջոցը, արդեն համապատասխան որոշումը արդեն ուղարկվում է կատարման, եթե անձը այնուամենայնիվ փախուստի մեջ է դատարանից, բայց այստեղ որևէ նման հանգամանք չկա, ակնհայտ ձևական կեղծ պատճառաբանություն է եղել մարդուն բերման ենթարկելու համար։ Հետո, եթե բերման են ենթարկում, բերման ենթարկելը ունի կոնկրետ օրենքով սահմանված հիմքեր, եթե քննիչի կանչով չի ներկայանում, քննիչի դատարանի հանձնարարություն է տրվում, որոշում է կայացվում բերման ենթարկելու մասին, այդ դեպքում է բերման ենթարկվում, կամ եթե կա հանցագործում կատարելու կասկած, ասենք օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում կասկած կա, որ բերման ենթարկեն, հետո նոր որոշեն կարգավիճակը, դատաքննությունից խուսափելու նման հանցակազմ չկա քրեական օրենսգրքով նախատեսված, դատաքննությունից խուսափելը ինքնին հանցագործություն չի հանդիսանում։ Նշեցի, որ դատաքննությունից խուսափելը կարող է հիմք հանդիսանալ խափանման միջոց ընտրելու կամ փոփոխելու համար, այսինքն դա ձևական մտածածին պատճառ է եղել, հորինված
անձին տանելու ոստիկանության բաժին, որից հետո ուրեմն պարզվում է նյութերի ուսումնասիրությամբ, որ դեռևս մայիսի 27-ին քրեական ոստիկանության պետի տեղակալը գրություն է գրում Լոռու մարզի վարչության պետին, որ կա դատախազի գրություն և կա վերաքննիչ դատարանի որոշում, որով պեկանվել է Լոռու մարզի դատարանի գրավի, որ տարածքային կարգով կատարման ենք ուղարկում։ Կա նաև, ի վերջո, Գագն Աբգարյանին Վանաձոր քրեակատարողական հիմնարկ տեղավորելու հիմքը հանդիսանում է Երևան քաղաքի վարչության պետ Արմեն Գասպարյանի գրությունը, այն, որ ուղարկվում է Վագն Աբգարյանը, այսինքն գրությանը կից, ուղարկվում է Վագն Աբգարյանը և քրեական վերաքննիչ դատարանի իջյալ որոշումը։ Ուրեմն, այսպիսի բան ասեմ, անգամ եթե ընդունենք, որ քրեական վերաքննիչ դատարանի 50 թվականի մայիսի 21-ի որոշումը Վագն Աբգարյանին անազատության մեջ պահելու հիմք է, ապա գոյություն ունի քրեական դատավարության օրենսգրքի 428-րդ հոդված, որը հստակ սահմանում է, որ դատական որոշումների կատարման հարցը լուծում է համապատասխան դատական ակտ կայացրած դատարանը, դրա մասին տալով կարգադրություն։ Կարգադրությունը ուղարկվում է համապատասխան քրեակատարողական մարմին, որպեսզի նրանք էլի կատարած են։ Այսինքն, այստեղ իրենք իրենց անգամ դատարանի իրավունքներ են վերագրում, հենց դեռ քիչ է, որ մեկնաբանում են դատական որոշումը, որը մեկնաբանության կարիք չունի, և այն դատավորը, որը որ պեկանել էր Առաջին Ազյանի դատարանի որոշումը, եթե ինքը գտներ, որ դա հիմք է անձին կալանել, ուրեմն պիտի կարգադրություն տար հենց տեղում, կամ հետո, այդ պրակտիկայում դա տեղում է կատարվում, եթե բեկանվում է որևէ դատական ակտ և դրա հետևանքային պիտի լինի, որ անձը պիտի ազատազրկվի, հենց տեղում կարգադրիչներին կամ ոստիկաններին կարգադրում է, որպեսզի արգելանքի վերցնեն։ Տվյալ դեպքում դա չի արվել և արդեն են նշեցի ինչ պատճառով, որովհետև տվյալ պահին գործող քրեադատավարական օրենսդրությունը նման բան այլևս թույլ չէր տալիս, իրավիճակ է փոխվել, օրենք է փոխվել։ Հիմա ոստիկանությունը, դատախազությունը և քրեակատարողական հիմնարկը որոշել են ոչ թե ինքնագործներությամբ զբաղվել, սա ինքնագործներություն ինքնադատաստանը, այսինքն գոյություն ունի անձին անազատության մեջ պահելու այսպիսի մի պատվեր կամ անհաղթահարելի ցանկություն, և իրենք ընդամենը իրենց քմահաճույքներն են իրականացնում։ Սա քմահաճ կամայական ապօրինի վերաբերմունք է մի խումբ անձանց կողմից, մի խումբ պաշտոնատար անձանց կողմից կոնկրետ անձի նկատմամբ, և սա չի կարող չդիտարկվել ընդհանուր հանցավոր համաձայնության համատեքստում։ Ուրեմն, առնվազն տեղի ունեցել պաշտոնական դիրքի չարաշահման փաստեր և անձին ապօրինի ազատազրկելու փաստ, որոնք որ հանցագործություն են։ Համոզված եմ, մենք հաղորդում ենք այդ մասին նաև ներկայացրել իրավասում մարմիններին, հատուկ քնչական ծառայություն, որը տվյալ դեպքում իրավասում մարմինն է, մի կողմից ոստիկանությունն է, դատախազությունն է և քրեակատարողական հիմնարկը, այդ բոլորով պետք է զբաղվի հատուկ քնչական ծառայությունը։ Նշել ենք, որ չարաշահել են իրենց պաշտոնական դիրքը և անձին առանց որևէ հիմքի ազատազրկել են, որ իրավունքը չունեին։ Այև նաև չենք մոռացել նշել այդ Երևան քաղաքի վարչությունում, թե ինչպես են պաստաբաններին պաշտոնատար անձին խոչընդոտել իրենց լիազորությունները իրականացնելուն, որը որ կոնկրետ անհերքելի փաստ է։ Իսկ երբ եք տեսել Վահագն Աբգարյանին, եղել է նման տեսակցություն։ Վահագն Աբգարյանին, այո։ Քանի օր հետո, թե նույն օրը։ Ամսի 4-ին։ Այսինքն 4 օր անընդմեջ դուք պայքարել եք, որպեսզի պաշտպանեք եւ նրա իրավունքները, եւ ձեր իրավունքը նրա հետ հանդիպելու։ Այո։ Քանի որ մեր ժամանակը սահմանափակ է, պարոն Գրիգորյան, մենք հնարավորություն տանք նաեւ Տիկին Պողոսյանին այս թեմայի մասին խոսելու։ Փաստորեն
ձեր մատնանը շատ առևանգումից անմիջապես հետո մենք հաղորդում կազմակերպեցինք այստեղ տիկին Ողոսյանին, եւ ինչը փոխվեց, բարձրաձայնեցիք խնդիրների մասին, այն ժամանակ նշեցիք, որ դրանք ապօրինություններ են, բայց այսօր արդեն ճչացող ապօրինություններ, որոնց դեպքում պետք է պետությունը պատասխան տա։ Ասեմ, նախ Արթուր Գրիգորյանին շնորհակալություն հայտնենք, որ մի շարք տգետների իրավական սեմինար անցկացրեց օնլայն, որ իրանք լսեն։ Եվ կուզենամ խոսքս սկսեմ Արթուր Գրիգորյանի ասած այդ դագաղի մոտ երթման արարողությունից։ Ինձ թվում է, որ հիմա պարզվում է, որ այդ սպանվածի դագաղի մոտ ոչ միայն անչափահաս դուստրն է երթում տվել, այլ նաև երթում են տվել մի շարք պաշտոնատար անձինք, իդեմս գլխավոր դատախազի, իդեմս Գոյունյանի քրեակատարողական ծառայության պետի, իդեմս ոստիկանապետի, չնայած մենք որ ոստիկանապետեր ձեռնոցների պես փոխում ենք, եւ ես վերջի ոստիկանապետը Նիկոլ Փաշինյանի մտերիմն է, բայց ես միշտ ասել եմ, նախկիններից չենք խոսալու, որտեղ բացակա մարդկանցից չենք խոսում, խոսում ենք ներկաներից։ Այսինքն այս երթման արարողություն ինչ որ ինագուրացիա է, պես մի բան ա եղել, բոլորը ոնց որ թե պաշտոնատար անձիկ եկե երթում են տվել, թե երթումը ինչ նպատակով են տվել, ինչ լափամանից երթվելու երթում են տվել, ինչ շահ դիտական նպատակներից։ Մենք բացառապես երեքով գիտենք, թե գործի պատվիրատուին, թե գործը հովանավորող մեր իշխանությունների սրտիկի օլիգարխին, բոլորը գիտենք, բնականաբար ոչինչ չի փոխել, որովհետև պարզվում է, որ մեր երկրի վարչապետը տոտալ իգնորի մեջ, այսինքն ինքը արհամարում է մարդու իրավունքների կոպիտ ոտնահարումը Հայաստանում, որը տեղի ունեցել մարդու գողության առևանգման փաստով։ Ես կուզենայի մի բան ասել, որ հիմա մենք ենք երթում տալիս, որ բոլոր են անձիկ, ովքեր որ մարդուն ապօրինաբար փորձում են ազատությունից զրկել, իզոլացնել, որպեսզի իրանց տնտեսական, ֆինանսական վիճակը ավելի բարելավեն, եւ որպեսզի ծառայեն երկրի փաստացի վարչապետ Արթուր Դավթյանին, որտեղ դուրս է գալիս, որ Արթուր Դավթյանը այսօր ունի բոլոր լծակները, եւ վարչապետը բացարձակապես որևէ ուշադրություն չի դարձնում, թե ինչա կատարվում։ Ես հիմա ուզում եմ մենակ մի բան նշեմ, որ հիմա մենք էլ ենք երթվում, որ են բոլոր անձիկ, ովքեր մասնակցել են Վահագ Աբգարյանի ապօրինի առևանգմանը, դե դիակ չունենք, բայց երթվում ենք, որ բոլորը կրելու են քրեական պատասխանատվություն, որտեղ այսօր պարզվում է, որ ես լավ լուր ունեմ ժողովրդի համար, որ այլևս եվրոպական դատարան պետք չի դիմել իրանց իրավունքների խախտման ժամանակ, այլ պետք է դիմեն Հայաստանի Հանրապետության ոստիկանության, Երևան քաղաքի վարչություն, ուր կա ազնավորություն, գնդապետ Արմեն Գասպարյան, որը ինքն է որոշում դատական ակտերը մեկնաբանում, որոշում դատական ակտերի ճիշտ ու սխալը։ Ես չեմ հասկանում, սա քրեական ենթամշակույթի ճիշտ ու սխալը իրանց մոտ, թե պաշտոնական դիրքի չարաշահում անձեռն հասության, կամ միգուցե շահադիտական իրենց մկրտումներից ելնելով, որպես իրան կարողանան մարդուն իզոլացնել։ Ամիսներ շարունակ ես էստեղ ասել եմ, որ Արթուր Դավթյանը կանխամտածված Վահագ Աբգարյանին մեկուսացնելու և վերացնելու խնդիր ունի։ Սա ինչ վերաբերվում է այս Արմեն Գասպարյան կոչված անձնավորությանը, որը գրում է, խնդրվում է Վահագ Աբգարյանին ընդունել Վանաձոր ԿԿ-ը։ Ես չգիտեի, որ մարդկանց ոչ թե դատարանի որոշմամբ են ընդունում ԿԿՀ-ը, այլ ընդունում են վարչության պետի խնդրանքով։ Ես հիմա դիմում եմ ԿԿՀ-ի ծառայություն, որպեսզի իմ խնդրանքն էլ իրացնեն, եւ Արմեն Գասպարյանին անհապաղ տեղափոխեն, ասենք, Կոշ, Գորիս կամ ԱԱՑ կենտրոն քրեակատարողական հիմնար։ Սա նորմալ է, թե չէ։ Բացի դրանից, այսօր մենք ունենք պարետ, որը մեզ ստիպում է դիմակներ կրել, որպեսզի կորոնավիրուսի պանդեմիայի շղթան կտրենք։ Հիմա այս շղթան Վահագ Աբգարյանի դեպքում չի կտրվում, ես էստեղ ունեմ ապարան բժշկական կենտրոնից ստացված փաստաթուղթը, որ Վահագ Աբգարյանին ԿԿ տեղափոխելու ճանապարհին վերջինիս ինքնազգացողությունը կտրուկ վատացել է, տեղափոխվել է ապարան բժշկական կենտրոն, որտեղ վերջինս ունեցել է ըստ ապարան բժշկական կենտրոնի 6-9 ջերմաստիճան, 69-ով որևէ սրճարան չենք թողնում մտնել, չնայած Վահագ Աբգարյանը պնդում է, որ 37 ա եղել, ունեցել ա բարձր գերճնշում ա ունեցել էս ա փաստաթուղթը, որին արեստական շնչառություն ա տրվել, եւ այդ պարագայում տեղափոխվել ԿԿ-ը, հարգելի պարետ,
Ես մասկան կհանեմ, կշպրտեմ ուղակի, որովհետև եթե դու գտնում ես, որ իմ կյանքը և իմ կողքիների նստած մարդկանց կյանքը, պետք է մենք շղթա կտրենք, այլ ոչ թե մասկ դիմակների բիզնեսով եք զբաղված և մեզ պարտադրում եք ես դիմակը կրել, ես սա կկրեմ այն պարագայն, երբ որ հասկանամ, որ չկա խտրական վերաբերմունք, այսինքն յուրաքանչյուր քաղաքացու կյանքն է կարևոր մեր երկրի համար, բայց դեպքում այս ջերմաստիճանով խոցելի խմբում գտնվող անձնավորությանը, ես էլ ես իրավական հիմք եմ, որտես իրավական հիմք չկա, սա իրավական բեսպրիձելա Արտուր Դավթյանի ծուցումով, թե ինչի ա կատարել Արսեն Մարտիրոսյանը, դրանք անդրադառնա Սողոմոնյան Արմեն, ես ընդհանրապես մի բան ասեմ, Արսեն Մարտիրոսյանը Արտուր Դավթյանի սրտիկի սանիկն է, երևի եկեղեցիում իրար արուն են խառնել, որոշել են Վահագ Աբգարյանին վերացնեն, որտեղ վերջիներս ունեն մեծ փորձ, հաց բերողին վերացրեցին, և առայսօր ոչ մեկ քրեական պատասխանատվություն չկրեց։ Եվ եթե իրանց թվում է, որ իրանք կարող է Վահագ Աբգարյանին վերացնել, որը մեկը քրեական պատասխանատվություն չկրի, իրանք չարաչար սխալվում են, որտեղ հիմա մենք էլ կարանք երդում ուտենք, որ ղալատ է կարել, հատ-հատ, և եթե երկրի վարչապետը ևս, ընդհանրապես, լրիվ անհաղորդ կերպարը ընդունել, փողոցում մենակ դիմակ է բաժանում, թող ինքը այս քրեական ապորինության համար պետք է պատասխան տա, մենք չենք ուզում, որ մեր երկիրը եվրոպաներում պատասխան տա սրա համար, և ինչի մասին այսօր խոսքը, այսօր մենք խոսում ենք մարդու ակնհայտ առևանգման մասին, որը տարվել այս պանդեմիայի պայմաններում պահվում է քրեակատարողական հիմնարկում, որ առանց դիմակների մարդիկ են վխտում, և ինքը պահվում է մի պայմանում, որ ինքը ակնհայտ այնտեղ կարող է լինի այս կորոնավիրուսի կրողը, և սա նախապես մտածված սցենար է, ես ասել եմ, որպեսի Վահագ Աբգարյանին վերացնեն, այն ինչ որ չհաջողվեց Արտուր Դավթյանին և քրեակատարողական ծառայության պետերին, Գոյունյան և այլներին, որ վերջինիս փետրվարի 25-ին քրեակատարողական հիմնարկում դանակահարությամբ կյանքին վերջ տան, որովհետև հիմա իրանք շարունակում են այսպես, որ Վաղնի ասեն, դե թիրախային խմբում էր, կորոնավիրուս էր, մեռավ չենք հերձում, բայց վստահ եղեք, մենք իրանց հերձելու ենք, իրանց իրավական բեսպրիձելը հերձելու ենք, եթե իրանք, մենք հեղափոխություն, հարգելի Մարիջան, արել ենք նրա համար, որ ոչ թե մենակ հաց ունենանք, այլ որպեսի երկրում լինի արդարություն, եթե այսօր և ամբողջ ժողովուրդը, բա Նիկոլ Փաշինյանը գոռում էր դատարանի մուտքեր փակեք, բա հիմա Նիկոլ Փաշինյանը ի՞նչ ես գոռում, դատախազության մուտքեր փակեք, քրեակատարողական ծառայության մուտքեր փակեք, ուր դու ինքդ նստած լինելով, տեսնելով այդ կյանքը, երբ որ մարդուն կամերից տանում են երրորդ հարկ, որպեսի կյանքից զրկեն, չի հաջողվում, այսինքն տարիներ շարունակ, երկու տարի, չորս ամիս է, որպիսի վերջիններս տեսնելով, որ դուրսը չեն կարողացել Վահագ Աբգարյանի կյանքը խլեն, Արտուր Դավթյանի անմիջական ցուցումով և գասպարյանատիպերի ստրկամիտ հոգեբանության, որ դատախազնա ցուցում, դա դատախազնով է մեր փողով պահածը, չի, և սա իմ համար հետաքրքիր է, և բացի դրանից, այս ամբողջ հանցավոր օղակը, եթե մենք նայում ենք, ես բազմիցս ասել եմ, որ մյուս կողմի իբրև փաստաբաններ Լուսինե և Երվանդ Վարոսյանները, այստեղ ոչ թե փաստաբան են, այլ շագրգի ռանձ են, որ դագաղի մոտ երթում են ուտում, իրանք իրանց բառով ասեցին, պարզվում է այս իրավական բեսպրիձելի հեղինակը Երվանդ Վարոսյանի համակուրսեցի իրավաբանական վարչության պետ Մուրադյանն է։ Ես հիմա ընդամենը խոսքս եզրափակեմ ժամանակի սղության առումով, ես ուզում եմ ասեմ, ես հիմա երդում եմ ուտում, որ պատասխան ես տալու դու փող ոստիկանապետ, Արտուր էր, ինչ էր, Մարտիրոսյան, քանի որ ամսի 22-ին, այսինքն այդ առևանգումից 8 օր առաջ, ես անձամբ հանդիպել եմ 21-30 վերջինիս, ուզում էի այդ նոր ոստիկանապետին հանդիպեմ, ու ասեմ, քո մուտքը Հայաստանի Հանրապետության ոստիկանության բեսպրիձելով չսկսես, որտեղ հաստատել եմ, որ Վահագ Աբգարյանի հեռախոսու համարը սա է, և հստակ հայտնել եմ, որ վերջինս գտնվում է այսինչ հարցում և 4 օր գտնվելու է, այդ Արտուր Մարտիրոսյանին, ով է իրավունք տվել, որ նա մեր հարկատուների միջոցները օգտագործելով 30 հոգեանոց մասկի շոանի, ոչ իրավաչապ ուշկիր առի մի անձի նկատմամբ, տեղը գիտեիք, հեռախոսը գիտեիք, զանգեք թող գար, ոչ, այս սա ապացուցում է, որ պատվիրատուին պետք է այդ նկարները շխշխ կանեն, այն որ գիտեք ինչ,
պատվերով մարդ են սպանում, նկարում ուղարկում են, ասում են փող ուղարկի։ Այսա այդ հոգեբանությունն ա եղել, որ ցույց տան, որ տես աղբերս, կուտված փողը ատրաբատվից ենք անում, 30 հոգով գնացել ենք, սենց ենք անում, նենց ենք անում, նկարում ենք, սա մեկ։ Երկրորդը, պատասխան ես տալու դու, նույնիսկ դուքով չեմ կարա դիմեն, Ոման Գասպարյան Արմեն, նորից նույն ոստիկանության աշխատող, որը իրան վերապահել է սահմանադրական դատարանի, Վճռաբեկ դատարանի, Եվրադատարանի ֆունկցիա, ինքը դատական ակտերա մեկնամ, դու ով ես, որ դու դատական ակտ մեկնաբանես, ով ես դու, դու են չես, որ դուք սկի չեք կարողանում նորադուզում ձեր ոստիկաններով խղճուկ բեսպրիձելը կանգնացնեք, այդ չեք դուք, սա էլ է պատասխան տալու, պատասխանը տալու քրեակատարողական ծառայության պետ Գոյունյանը, որ հարգելի Նիկոլ Փաշինյան, լսի ինչ եմ ասում, որ փետրվարի 25-ին, երբ որ քո երկրում, Բերդում, դռները բացվում, մարդուն իջացնում են խաբելով, որ պետը քեզ ուզում է տեսնի, եւ դանակարում են, եւ առ այսօր ոչ մեկ չի պարզել այդ դանակը որտեղից, այդ քրեակատարողական հիմնարկի պետը ինչի դատված չի, ինչի բոլորը գոնե ծառայողական քննության կամ քրեական գործի շրջանակներում իրանց գործողությունը կասեցված չի։ Դավիթ Սանասարյանին վրաս կասեցրեցին, ես ի՞նչ խտրական վերաբերմունքա, սա խոսքը գնում է պետական պատվերի մասին, որտեղ էլի եմ ասել, Ալավերդիում կա որոշակի տնտեսական շահեր, որպիսի այդ լալվարի քարանքում ռասֆասով կանանեն ու Վրաստան ուղարկեն, սա անմիջական հանցագործություն է կատարվել, Գոյունյանը ոչ թե այսօր դիրքորոշում հայտներ, թե վաղը որ ԿԿ-ում դի գտնվի, այլ Գոյունյանը այսօր մինիմում գոնե իրա գործունեությունը պետք է կասեցված լիներ, որտեղ իրա ենթակայության տակ ա եղել կալանավորի պետական հոգացության տակ գտնվող անձի սպանության փորձ։ Բայց քանից հետո մեր ժողովուրդը մեզ ասում է հակահեղափոխական, ես չգիտեմ հեղափոխություն ասելով ինչ եք հասկանում, մենք հեղափոխություն ասելով հասկացել ենք, որ երկրում պետք է լինի արդար գծիկ, ա դատություն գծիկ, եթե այսօր քո դատավոր Դավիթ Հարությունյանը, որ դուք չեք վետում ու չեք բդխում վերջինիս, որ դեռ նախանցյալ տարի հրապարակվել է որպես ամենահարուստ դատավոր 400,000 դոլար դեկլարացիայով, այդ դոլարները որտեղից, այսենց պատվերներ կատարելուց, որ վերջինս ևս կատարում է այս պատվերը, ուղղակի ժամանակը սուղ է, ժամանակը սուղ է, եթե հարկ լինի մենք կարող ենք էլի անդրադառնալ, հա, թող Արմեն Սողոմոնյանը խոսքի ժամանակ չթողեցին, Սողոմոնյանն էլ փորձենք ընդհանուր ամփոփել այս ամենը եւ ձեր անելիքը տեղանունը հետեւալ իրականում, ինչպես նշեց իրավացի պարոն Գրիգորյանը, բառացի ապօրինությունը ու բեսպրեզելա տիրում իրավական համակարգում, որը որ ցավով եմ հայտնում, նախկինում կարելի ասել նման բեսպրեզել այն ինչ որ հիմա է տեղի ունենում, նույնիսկ նախկինում տեղի չի ունեցել, կատարվել է հետևյալը, Ոման Արսեն Մարտիրոսյան, որը հսկում է ընդամենը որպես դատախազ հատուկ քնչական ծառայության գործառույթները, նա այս գործի հետ, կոնկրետ Վահագ Աբգարյանի գործի հետ, նրա դատաքննության հետ կամ նախաքննության հետ որևիցե կապ չի ունեցա եւ չեր կարող ունենալ, բայց անառողջ ինչ որ հետաքրքրության պատված պատվերի շրջանակներում Արսեն Մարտիրոսյանը ի սկզբանե ինչ որ պատվերներ կատարելով ապօրինի ցուցումներ ոստիկանությանը տալով, ոստիկանությանը նույնպես գցելով ապօրինությունների մեջ, շարունակում է շարանը մինչեւ ապրիլ, մինչեւ հունիսի 30-ը կազմակերպում եւ դարանակալում է Վահագ Աբգարյանին, անմիջապես ես ինքն եմ մասնակցում է չակերտավոր օպերացիա կոչեցյալին, նշելով որ մոտ 10-12 ոստիկաններ հետ մուտք են գործում Էսկոբար կաֆե կողբացու փողոցի վրայի գտնվող, դարանակալում են Վահագ Աբգարյանին անիմաստ, անհիմար, նույնիսկ կարելի ասել դեբիլիզմի հասնող պատրվակով, որ իբրև խուսափում է դատական քննությունների ներկայանալու։ Ես ինքս երկու անգամ Տիկին Պողոսյանի հետ եղել եմ այդ նիստերին դատաքննության ընթացքում, որտեղ համապատասխան դիմումներով դատարանի կողմից հարգելի է համարվել Վագն Աբգարյանի չներկայանալ դատական նիստերին, այսինքն իրենք որևիցե հիմք կամ հիմնավորում նման չունեն, չեն էլ կարող ունենալ, մեր գործողությունները հետևյալն են, մենք արդեն իսկ այո հաստատում ենք միանշանակ, մեր կողմից վերջնականապես, քանի որ պարոն Հարությունյանին, Դավիթ Հարությունյանին մենք ի վերջո չկարողացանք բացատրել, իր պատվերը ավելի գերադասելի էր, քան մեր կողմից օրինակի սահմանում տված համապատասխան բողոքները, ի վերջո հավաքելով այս բոլոր փաստերը, մենք վերման ենթարկելուց սկսած, այս ապօրինի առևանգումից եւ ազատազրկումից սկսած, բողոքարկեցինք Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարան, սակայն ոնց նայում են, պատվերը պետական մակարդակով շարունակվում է, եւ նույն Տիկին Գզոգյանը, որը որ պարտավոր էր անապաղության սկզբունքով մեր բողոքը քննարկել մինչեւ դատական նիստը,
պատասխան ենք ստանում լորու մարզի ընդհանուր իրավասության դատանից, որ հերթական առաջին իսկ առաջիկա նիստի ժամանակ ձեր բողոք միջնորդությունը կքննարկվի։ Ստեղ իգիտություն Տիկին Գզոյանին էլ եւ նրա պատվիրատուներին էլ եւ նրա հանձնարարող պետական այրերին էլ մենք որույսը միջնորդություն չենք արել, այլ ընդհանրապես բողոքը անձի ապօրինի ազատության հետ կապված, որը անհապաղ էր ենթակա քննության, այլ ոչ թե հերթական դատական քննության ժամանակ, որի մասնակիցները եւ այս բողոքի քննության մասնակիցները լրիվ տարբեր անձինք են, դատավարական տարբեր մասնակիցներ են, եւ որովհետեւ շատ կոկաները ոչ որովհետեւ սեռական կապ չունեն մեկը մյուսի հետ եւ չեն էլ կարող ունենալ։ Եվ սրանով լորու մարզի ընդհանուր իրավության դատանը մեկ անգամ եւս հիմնավորեց դատախազության անառողջ հետաքրքրությունը, պատվերը եւ պետական հովանավորությունը կոնկրետ այս գործի նկատմամբ։ Եթե նախիների անուններն են տալիս, ներկաները նախիների իրավահաջորդներն են, ես կարող եմ ասել այս գործում, այս գործի շրջանակներին որպես իրավահաջորդ գործում ավելի կատարելագործված եւ ավելի լեկտիացած, թե նրանք ձեն կարողա չանային տակից էին անում, սրանք այնքան են լեկտի ասել, որ բառացիորեն ասում են, անում ենք, լավ ենք անում եւ ցույց են տալի դա։ Հարգելի հյուրեր, քանի որ մեր ժամանակը սահմանափակ է, այսօր այսքանով մենք փորձենք ավարտել, հարկ լինելու։ Ընդհանրապես մի բառ եմ ուզում ասեմ, բոլոր պատվեր տվողին, նկարներ ստացողին, այս օպերացիան ֆինանսավորին չեք մարսելու, բոլորին չեք մարսելու։ Եվ ելի եմ ասում, զգուշացնում եմ, Վահագ Աբգարյանի գլխից մազ պակասեց, մենք չենք լռելու։ Չենք լռելու։ Այսօր թող բոլորը պատրաստվեն մեր նշած անձիկ, որ իրանք հայտնվելու են Վարդաշեն ԿԿ-ում։ Գոյունյան, Արտուր Դավթյան, այդ ինչեր, Մարտիրոսյան, Գասպարյան Արմեն, Վանաձորի ԿԿՀ, եւ այսօր ես կոչ եմ անում, նո Ռուստամ Բադասյանին թողենք մի կողմ, իրան կոչ անելու չունեմ ես, ԲԴԽ-ը եւս եւ Կարգապահական Վարույթը, ով է Դավիթ Հարությունյանը, որ մասնակցում է կեղտոտ օպերացիային մարդու կյանքից զրկելու, եւ Տիկին Գզողյանին էլ կոչ եմ անում անհապաղ լսել, որտեղ մինչեւ ամսի 15 շատ ջուր կարա հոսի շաքարային դիաբետով, գիպերտենզիայով եւ սրտի իշեմիկ հիվանդությամբ մարդուն, այսօր թողնում են այնտեղ 7 օրը, մեր համար կարող է ոչինչ, բայց մարդու ճակատագրի համար ինքը կարող է լինի անդառնալի, հանգար ցույց չունենակ, որ Վահագին մի բան եղավ, մենք չենք մասնակցում։ Բայց քտներովդ եք պատասխան տալու։ Նույն Վանաձոր քրեակատարողական հիմնարկը իր Լայերդ Գրիգորյան պետի գլխավորությամբ, իրանք ուղղակիորեն որից է իրավական հիմք չեն ունեցել անձին որպես կալանավոր ընդունելու եւ պահելու, ակնհայտ ապօրինիա, քանի որ դրա համար միմիայն պետք է լիներ դատարանի որոշում եւ կարգադրություն, այլ ոչ թե ինչ որ Արսեն Մարտիրոսյան դատախազի կամ Վարշան պետի կից գրությունը։ Մի բան էլ ուղղակի ավելացնեմ, որ մենք առ այսօր դիմում ենք ուղարկել ոստիկանապետ կոչված Վահե Ղազարյանին, թե ով է ձեզ ասել, որ այս մարդը դատաքննությունից խուսափում է, բոլա սուտ խոսակ, Սերժի ժամանակվա ապօրինությունները չփորձեք, ուզում ա Նիկոլի դաս ընկերն լինես, ուզում ա ես իմ ում ընկերն լինես, չեք մնալու ձեր տեղում, բոլա ժողովրդի սարքեք փորձադաշտ։ Հարգելի հյուրեր, մենք այսօր այսքանով ավարտենք, քանի որ մեր ժամանակը սահմանափակ է, հարգելի հիշեցնեմ, որ մեր տաղավարից ահազանգում են քաղաքացու ապօրինի ազատազրկման մասին, հետևեն զարգացումներին, հարգելի լինելու դեպքում եւս մեկ միանշանակ շնորհակալություն։